Ժամանակով մի մարդ ու մի կնիկ են լինում։ Էս մարդն ու կնիկը իրար հավանելիս չեն լինում։ Մարդը կնկանն է ասում հիմար, կնիկը մարդուն, ու միշտ կռվելիս են լինում։ Մի օր էլ մարդը մի քանի փութ եղ ու բրինձ է առնում, տալիս մշակի շալակը, տանում տուն։ Կնիկը բարկանում է։ Այ, որ ասում եմ հիմար ես, չես հավատում։ Էսքան եղն ու բրինձը միանգամից ինչի՞ համար ես առել բերել։ Հորդ քելեխն ես տալիս, թե տղիդ հարսանիքն ես անում։ Ինչ քելեխ, ինչ հարսանիք, այ կնիկ, ինչ ես խոսում, տար պահիր, բարեկենդանի համար է։ Կնիկը հանգստանում է, տանում է պահում։ Անց է կենում մի առժամանակ, էս կնիկը սպասում է, սպասում է, բարեկենդանը գալիս չի։ Մի օր էլ շեմքումը նստած է լինում, տեսնում է մի մարդ վռազ-վռազ փողոցով անց է կենում։ Ձեն է տալի։ Ախպեր, ախպեր, հալա մի կանգնի։ Ախպեր, բարեկենդանը դու հո չես։ Անցվորականը նկատում է, որ էս կնկածալը պակաս է։ Ասում է. «Հա, ասեմ տեսնեմ ինչ է դուրս գալի»։ Հա, ես եմ բարեկենդանը, քույրիկ ջան։ Ի՞նչ ես ասում։ Էն եմ ասում, որ մենք քո ծառան հո չենք, որ քո եղն ու բրինձը պահենք։ Ինչ որ պահեցինք հերիք չէր, չես ամաչում։ Ինչի՞ չես գալի քո ապրանքը տանում։ Դե էլ ինչ ես նեղանում, քույրիկ ջան։ Ես էլ հենց դրա համար եմ եկել։ Ձեր տունն էի ման գալիս, չէի գտնում։ Դե արի տար։ Էս մարդը ներս է մտնում, սրանց եղն ու բրինձը շալակում ու կրունկը դեսն է անում, երեսը դեպի իրենց գյուղը։ Մարդը գալիս է տուն, կնիկն ասում է. Հա, էն բարեկենդանն եկավ։ Իր բաները իրեն սևցրի, տարավ։ Ինչ բարեկենդան, ինչ բաներ։ Այ, էն եղն ու բրինձը։ Մին էլ տեսնեմ, տերևից գալիս է։ Մեր տունն էր ման գալի։ Կանչեցի, մի լավ խայտառակ արի, շալակը տվի, տարավ։ Վայ, քու անգել տունը քանդվի, որ ասում եմ հիմար ես, հիմար ես էլի։ Ո՞ր կողմը գնաց։ Այ, էն կողմը։ Էս մարդը ձի է նստում, ընկնում բարեկենդանի ետևից։ Ճանապարհին բարեկենդանը ետ է մտիկ անում։ Տեսնում է մի ձիավոր քշած գալիս է։ Գլխի է ընկնում, որ սա էն կնկա մարդը պետք է լինի։ Բարի օր, ախպերացու։ Աստծո բարին։ Հո էս ճամփովը մարդ չի անցկացավ։ Անցկացավ։ Ինչ ունես շալակին։ Եղ ու բրինձ։ Հա, հենց էդ էլ ասում եմ։ Ինչքան ժամանակ կլինի։ Բավականին ժամանակ կլինի։ Որ ձին քշեմ, կհասնեմ։ Որտեղից կհասնես, դու ձիով, նա ոտով։ Մինչև քո ձին չորս ոտը կփոխի, մին, երկու, երեք, չորս, նա երկու ոտքով, մեկ, երկու, մեկ, երկու, մեկ, երկու, շուտ-շուտ կգնա, անց կկենա։ Բա ինչպե՞ս անեմ։ Ինչպես պետք է անես։ Ուզում ես, ձիդ թող ինձ մոտ, դու էլ նրա պես ոտքով վազի, գուցե հասնես։ Վեր է գալիս, ձին թողնում սրա մոտ ու ոտով ճանապարհ ընկնում։ Սա հեռանում է, թե չէ, բարեկենդանը ճամփեն ծռում, քշում է։ Էս մարդը ոտով գնում է, գնում է, տեսնում է չհասավ, ետ է դառնում։ Ետ է դառնում, տեսնում ձին էլ չկա։ Վայ, ձիս, ձիս տարավ։ Գալիս է տուն։ Նորից սկսում են կռվել, մարդը եղ ու բրինձի համար, կնիկը ձիու։ Մինչ օրս էլ էս մարդ ու կնիկը կռվում են դեռ։ Սա նրան է ասում հիմար, նա սրան, իսկ բարեկենդանը լսում է ու ծիծաղում։